Երթումանյան, այո, ճամբարի մշկրիկները արդեն պատրաստ են սպարտակիադայի մրցումներին։ Աչքիս էս որվա սպարտակիադան, դառնա բոյբես պրավի։ Չագրեսիվանես, հանկարծ չտականաս։ Այո, ծառուս մեզ, երեխեքի մոտ զուրկանան բրանս բացեմ արա։ Դու իմ արեգակ, դու իմ ժպտերես, սիրում եմ քեզ խելագարի պես։ 50 դաստականա չի, միջի շապը ճանաչի։ Դու իհարկե տեղյակ չես, բայց քեզ անհնար է նայել առանց սվարքի մասկայի։ Ես գիտեի, որ դիեզերքը կապել է մեզ, բայց չգիտեի, որ քարկապակցել։ Այս ծաղիկների քեզ։ Դեպի ճամբար, կիրակի օրը, Armenia TV-ի եթերում։